Վանաձոր Քիմպրոմի խնդիրներից մինչև Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի ստեղծում Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը հանդիպել է Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Լոռացի զինվորները հանդիպեցին իրենց ընտանիքների անդամներին, հանդիպումը իսկական տոնի է վերածվել Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Մեկնարկել է նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդության հանրապետական ռազմավարական խաղերի մարզային փուլը և որվա համայնք հրաթան այստեղ պատրաստ չեն ձմռանը դիմավորելուն։ Մարզային ամփոփ տեղեկատվության Ֆորտունա հեռուստաընկերության եթերում մոլորակ լրատվականի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Նախորդին Լոռու մարզի ղեկավարը եղել է Հանրապետության նախագահի նստավայրում։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը հանգամանորեն ներկայացրել է Հայաստանի Հանրապետության նախագահին նշած ուղղություններով, ինչպես նաև ըստ առանձին ոլորտների ու հաստատված ծրագրերի Լոռու մարզում իրականացված և դեռևս ընթացքում գտնվող աշխատանքներն ընդգծելով, որ հաշվետու ժամանակահատվածում մարզում դրական տեղաշարժ է արձանագրվել գրեթե բոլոր ոլորտներում, առաջին հերթին հատկապես արդյունաբերության ոլորտում։ Հանրապետության նախագահը Լոռիում զարգացման ծրագրերի շուրջ հանձնարարականներ է տվել նախարարությունների ղեկավար դրանց կանդրադառնանք մոլորակի հաջորդ թողարկումներում։ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրավիրած խորհրդակցությանը մասնակցում էին մարզպետ Արթուրն Ալբանդյանը, փոխմարզպետներ Տիգրան Բադոյանը, Վանիկ Ասատրյանն ու մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը։ Խորհրդակցության քննարկման հիմնական թեման մարզում առկա հիմնախնդիրներն էին ու զարգացման ծրագրերի ընթացքը։ Նախագահն իր խոսքում նշեց, որ անհրաժեշտ է համարում առանձնացնել այն ճյուղերը, որոնք այսօր կարող են ավելի արագ զարգանալ Լոռիում, քան այլ մարզերում։ Խոսենք հարաբերական առավելությունների մասին։ Դեպիս համոզված եմ, որ տնտեսության որոշ ճյուղեր շատ ավելի արագ կարող են զարգանալ հենց Լոռիում։ Հենց այդ հարաբերական առավելությունն ունեցող ճյուղերի զարգացումը Լոռու մարզում խթանելու համար առաջիկա երկու շաբաթների ընթացքում կստեղծվի հիմնադրամ՝ Լոռու զարգացման հիմնադրամ անվանումով։ Քննարկման հաջորդ հարցը Վանաձորի ցավոտ կողմերից մեկի, Վանաձոր Քիմպրոմ ընկերության մասին էր։ Հիշեցնենք, որ էներգետիկայի և բնական պաշարների նախարարը դեռևս նախորդ շաբաթ հանձնարարություն էր ստացել բաժնետերերի հետ այս շաբաթվա ընթացքում լուծել երկու ամսվա աշխատավարձի մանվորներին վճարման հարցը, իսկ մինչև դեկտեմբերի 15-ը վճարել ամբողջ պարտքը, ինչպես նաև որոշում կայացնել Վանաձոր Քիմպրոմ ընկերության հետ ճակատագրի մասին, ինչև է տարեվերջին բոլոր պարտքերը մարված կլինեն, վստահեցրեց Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Վստահ եմ, որ արդեն այս շաբաթվա վերջին երկու ամսվա աշխատավարձը մարտիկ ստացած կլինեն, և մինչև դեկտեմբերի 15-ը, ինչպես աշխատավարձի խնդիրը կլուծվի, այնպես էլ գործարանի հետագա ճակատագրի մասին։ Ինչ վերաբերում է մարզի արդյունաբերության ոլորտում տնտեսության առաջատարը հանդիսացող Թեղուտի կոմբինատին, Հանրապետության նախագահը նշեց նոր ներարկումների ու մարդկանց ներգրավման կարիքի մասին։ Մարզի ղեկավարին հորդորեց կառույցի հետ համագործակցել ոչ միայն տնտեսական, այլ նաև սոցիալական ու բնապահպանական խնդիրների շուրջ։ Թեղուտի շուրջ արդեն ձևավորվել է մանր միջին ձեռնարկություններ, և գնալով այդ ձեռնարկությունների թիվ ավելանալու է։ Ուղիղ ցանկանայի, որպեսզի մարզի ղեկավարությունը շատ սերտ աշխատեր կոմբինատի հետ ոչ միայն տնտեսական խնդիրներով, այլ նաև սոցիալական ու բնապահպանական խնդիրներով։ Թեղուտի շահագործումով արդեն իսկ երևում են արդյունքները, և կիսամյակային արդյունքներով արդյունաբերության ոլորտում մենք 178.9% արդեն իսկ աճ ենք արձանագրել, և ես համոզված եմ, որ այդ աճի տեմպերը գնալով էլ ավելի դրական կլինեն։ Մենք իհարկե լուրջ հաջողություններ այս գների պարագայում։ Այո։ Հանդիպման ընթացքում կարևորվեցին նաև սոցիալական ոլորտին վերաբերող ենթակառուցվածքների զարգացումը, նոր հիվանդանոցի և Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցով կառուցվող ծննդատան շինարարությունը։ Կարևորությամբ նախորդներին չզիջող զբոսաշրջության խթանման հարցը ևս բարձրացվեց, մանավանդ որ մարզում դրա համար առկա են բոլոր նախապայմանները։ Ի դեպ, ճանապարհների մասին մարզպետ Արթուրն Ալբանդյանը նշեց, որ մարզում մեծ թափով իրականացվում են ճանապարհաշինական աշխատանքներ, արդյունքում ազդեցությունը դրական կլինի նաև գյուղատնտեսության և արդյունաբերության վրա։ Հետնել, հատկապես Ստեփանավան Ագարակ Օձուն ճանապարհահատվածի համար, որովհետև այդ ճանապարհահատվածը մեզ համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհահատված է։ Վերջում խոսվեց գիտական նախաձեռնությունների աջակցման մասին։ 2016-ին Վանաձորում կբացվի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի Լոռու մասնաճյուղը։ Հեյմինե Յավրյան, Մալորակ։ Լոռացի զինվորները հանդիպեցին իրենց ընտանիքների անդամներին, հանդիպումը իսկական տոնի է վերածվել Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում են։
Լորենցի զինծառայողների եւ նրանց ծնողների հետ հանդիպումը կայացավ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում Պաշտպանության նախարարության եւ Լոռու մարզպետարանի համագործակցության շրջանակներում։ Ընտանիք բանակ կապի ամրապնդման նպատակով կազմակերպվող միջոցառմանը զինվորները մասնակցում էին որպես խրախուսանք։ Նախաձեռնությունը կյանքի է կոչվում արդեն 4-րդ անգամ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նախ եւ առաջ խոսեց որպես զինվորի հայր, ողջունելով ներկաներին եւ շնորհավորելով ծնողներին, նշեց, որ այսօր անմոռանալի տոն է բոլորի համար։ Այս միջոցառումը հայրենիքի պաշտպանների եւ ժողովրդի միջև հաստատված սիրո, հոգատարության, հպարտության միասնական դրսեւորման հաստատումն է։ Ես ցանկանում եմ նախ շնորհակալություն հայտնել մեր բանակի հրամանատարներին, ովքեր երկու տարի շարունակ դաստիարակում, հոգով ու մարմնով կոփում են մեր որդիներին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել հայրենիքի նկատմամբ իրենց սուրբ պարտքը կատարող մեր տղաներին, ովքեր խիզախաբար ու աննկուն կերպով պաշտպանում են մեր սահմաններն ու հար եղած դեպքում արժանի հակահարված հասցնում հակառակորդի նկարտումներին։ Գուգարաս թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը նշում է հայ զինվորի դերը վարդանանց պատերազմից մինչև օրս։ Սրբազան առաջնորդի խոսքով սահմանում տիրող ներկայիս իրավիճակում հայ զինվորի դերը ավելի քան կարևոր է։ Ահա այսօր դուք այդ անկախ Հայաստանի բերքն ու բարիքն եք պահելու, ես էլ, մեկ էլ բոլորս միասին, որ մեր նախնիները անուն հետեցին այսօրվա համար, որ մենք խաղաղ նստած ենք այստեղ, վայելում ենք մեր սիրասուն զինվորների հաջողությունը։ Փառք քեզ հայ զինվոր, փառք քեզ հայ սպա, փառք քեզ հայ ժողով, որ կերակրում ես քո բանակը, Աստված օրհնի ձեզ ամենքին, ամեն։ Միջոցառման ընթացքում ծնողներին ներկայացվեց 4-րդ բանակային կորպուսի անցած ուղին ու պատմությունը։ Միջոցառումը հագեցած էր պարային և երաժշտական համարներով, ելույթ ունեցան հորովել ստուդիա դպրոցի սաները։ Պաշտպանության նախարարության կողմից շնորհակալագիր հանձնվեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին մարզում բանակհասարակություն կապի զարգացման հայրենանվեր գործունեության համար, իսկ ծառայության ընթացքում բարձր կարգապահությամբ և առաջադիմությամբ աչքի ընկած ծառայողներին 4-րդ բանակային կորպուսի հրամանատար Անդրանիկ Մակարյանը պաշտպանության նախարարության կողմից պարգևատրվեց կարճաժամկետ արձակուրդով, իսկ նրան ծնողներին հանձնվեց շնորհակալագրեր իրենց ավակներին հայրենասեր ու կարգապահ դասյարակելու համար։ Հայրենիքի համար լավ զավակ և օրինակելի զինվոր դաստիարակելու համար պարգևատրել շնորհակալագրով բանակային կորպուսի ներկայացրած զինծառայողների ծնողներին։ Մեր հայրենիքի անկախ պաշտպանները ու նրանց ծնողները կիսվեցին իրենց զգացմունքներով, ու ամենակարևորը, հայ զինվորին ուղղվեց մաղթանքները, իսկ հայրենիքին խաղաղ երկինք։ Ցորա դրամատրությունը սաղավոր ինձ լավ եմ զգում, ուզում շնորհակալություն էլ հայտնեմ, որ այսպես լավ միջոցառումներ են կազմակերպում, զինվորին այսպես ուրախացնում են էլի։ Իմ զինվորի գլխավորությամբ բոլորին մաղթում եմ առողջություն, բարի ծառայություն, խաղաղ երկինք և թող նրանք իրանց հայրենիքը պաշտպանեն ինչպես իրանց մայրերին։ Ես մեր զինծառայողներին բոլորին կմաղթեմ կապույտ երկինք, միշտ պարզ լինի մեր երկինքը։ Պարտ եմ մեր հայոց բանակով, մեր դիրքապահ զինվորներով, որոնք ավելի անարիք են դարձնում մեր սահմանները։ Դժվար է, բայց հպարտ եմ ամբողջ հոգով, սրտով, շատ հպարտ եմ իմ զավակով և բոլոր դիրքապահներով։ Բաչը Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեկնարկել է նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդության հանրապետական ռազմավարական խաղերի մարզային փուլը։ Այն նվիրվում է հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-ամյակին։ Մեր մարզում ընթացող մրցույթների մասին կպատմի Անի Հարությունյանը։
Վանաձորում մեկնարկեց նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդների հանրապետական ռազմամարզական խաղերը։ Նպատակը հայրենիքի պաշտպանության պատրաստ և Հայաստանի Հանրապետության ազգային բանակում ծառայելու համար ֆիզիկապես կոփված երիտասարդների դաստիարակումն է, ինչպես նաև նրանց կենցաղում առողջ ապրելակերպի ամրապնդումը։ Նման կերպ մենք մեր հզոր բանակի շարքերը համալրում ենք ֆիզիկապես կոփված և գիտակից երիտասարդներով, նշեց Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Այս միջոցառումը մոնիտորինգ է դպրոցում իրենց ստացած գիտելիքները ռազմակերպություն առարկայից, և իհարկե մենք սրանով երիտասարդների շրջանում սերմանում ենք առողջ ապրելակերպի արմատավորման հարցը, խնդիրը, և իհարկե մենք ունենում ենք ֆիզիկապես կոփված երիտասարդներ վաղը Հայաստանի Հանրապետության հայոց բանակում ծառայելու։ Մեր աշակերտները դպրոցում զբաղվելով այսպիսի ռազմամարզական մրցումների միջոցառումների ձեռք են բերում, ուրեմն համապատասխան հմտություն, փորձ, որը իհարկե հետագայի համար որպես մեր բանակի ապագա զինվորներ, ուրեմն նրանք և հայրենասիրության տեսանկյունից և ֆիզիկական պատրաստվածության և ընդհանուր առմամբ ուրեմն մարտունակության համար շատ դրական եմ համարում։ Ռազմամարզական խաղերի ծրագրում ներառված մարզաձևերն էին նռնակի նետում, փոխանցումավազք, ձգումներ պտտազողից, կրոսավազք, հրաձգություն, ինքնաձիգի քանդում հավաքում։ Այս տիպի բոլոր միջոցառումները, որ մենք անցենք արտում և Վանաձոր քաղաքում և մարզում, նպատակ ունեն բարելավել երիտասարդության ռազմահայրենասիրական դաստիարակության աշխատանքները և սպորտի ռազմակերպարական ձևերի զարգացումը։ Այս տարի մրցույթը նվիրված է հայրենական մեծ պատերազմում տարածախտանակի 70-ամյակին։ Մասնակցում էին մարզի 5 քաղաքների երկուական թիմերը։ Խաղերը բաղկացած են 4 փուլից՝ ներդպրոցական, տարածաշրջանային, մարզային և հանրապետական։ Եկել ենք հաղթելու, աշխատում ենք հաղթենք, միշտ այսպիսի մրցումներին մասնակցում ենք, միշտ լավ արդյունքներ ներկայացնում ենք։ Ռազմամարզական խաղերի նախապատրաստման և անցկացման աշխատանքները համակարգում է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը։ Հաղթող Վանաձորի 13-րդ ավագ դպրոցը կմասնակցի նոյեմբերի 2-ից 5-ը Վազգեն Սարգսյանի ռազմամարզական ուսումնարանում կայանալիք հանրապետական եզրափակիչ փուլին։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվ որվա համայնքը Աթան, այստեղ պատրաստ են ձմեռը դիմավորելուն։ Այս տեսանկյունից որոնք են հիմնական խնդիրները, պարզել է իմ գործընկերը։ Լոռու մարզի Աթան համայնքում 84 տնտեսություն և 271 բնակիչ կա։ Համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Գյուղտանող ճանապարհների նորոգման հարցը առաջնային է։ Գյուղում կա նաև խմելու ջրի սակավության հարց։ Թաղամասերից որոշներում ջրամատակարարում չկա։ Աթանը գազաֆիկացված չէ, հետևաբար ջեռուցման խնդիր ևս կա։ Առջևում ձմեռ է, խնդիրները կկրկնապատկվեն, հավելեց համայնքի ղեկավարը։ Համայնքի գլխավոր խնդիրը, ուրեմն, ճանապարհների խնդիր ունենք, շատ որ կարևոր խնդիր է, շատ ջրի խնդիր ունենք, որ չի հերիքում, ասենք, թաղամասեր կա, որ չի հերիքում, մեր ընդհանրապես գյուղ էլ չունենք, թաղամասեր կա։ Համայնքի մեջ ունենք, ասենք, ճանապարհներ, որ շատ դժվար անանցանելի ճանապարհն է, թաղամաս էլ կա, բետուշի ես միշտ տրանսպորտները մի հազիվ գնեմ, ուրիշ տրանսպորտները շատ դժվար են, չնել գնեմ իսկի։ Աթանի միակ կամուրջը, որը միացնում է հողատարածքները և գյուղը, անմխիթար վիճակում է։ Համայնքում չկա մանկապարտեզ, իսկ մշակույթի տունը, ինչպես նաև դպրոցի շենքի տանիքը նորոգման կարիք ունեն։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո առաջարկում ենք ծանոթանալ նաև սպասվող եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։
Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկ նարավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոտ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու Սպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Զային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Լյուքս և տեխնոլայն էլեկտրոտեխնիկայի խանութ սրահը, Evadent ստոմատոլոգիական կլինիկան, գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է, ինչպես նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 22-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 16 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Դաշիրում գիշերը 7, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 10, ցերեկը կբարձրանա մինչև 12 աստիճան։ Սպիտակում գիշերը 7, ցերեկը մինչև 18, Ստեփանավանում գիշերը սպասվում է 7, ցերեկը մինչև 15, Վանաձորում գիշերը 11, ցերեկը մինչև 19 և Մայրաքաղաքում գիշերը 8, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 22-ից 25-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ 26-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ 15-ից 20 մետր վարկյան արագությամբ քամի։ Օդի ջերմաստիճանը 24-ից 25-ին կբարձրանա 2-ից 4 աստիճան, արևելյան շրջաններում 5-ից 7, 26-ին կնվազի 3-ից 4 աստիճանով։ Այժմ մեկ եղանակային լուրաշխարից։ Ֆիլիպինների հյուսիսում թայֆունի զոհերի թիվը հասել է 50-ի։ Մարդիկ մահացել են թայֆունից առաջացած ջրհեղեղների և տապալվող ծառերի հետևանքով։ Մի քանի մարդ համարվում է անհետ կորած։ Այս պահին թայֆունից տուժածների թիվը անցնում է 500 000-ից։ Ֆիլիպինների կառավարության նախնական գնահատականներով թայֆունից երկրի գյուղատնտեսությունն ու ենթակառուցվածքներին մոտ 15 միլիոն դոլարի վնաս է հասցրվել։ Այսօր այսքան է եղանակի մասին։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։